Եթե սուպերմարկետում տեսնում եք տղամարդ, որ սրո գոտնես ցան նայում, 100% ամուսնացած է։ Կամ միրգը նայում է նորա դնի տոպրակ, 100% ամուսնացած է, որտեղ մի 8 անգամ դրա համար կռիվ է եղել ունը։ Որ էսի չես առել, ինքն լսել է, դե ես գուտ եմ էսի։ Եթե ոմանա ես գուտ եմ։